Բարև ձեզ, հարգելի հետևորդներ։ Այսօր բժշկական խորհրդատվության YouTube-յան Edge-ի հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Մինչև թողարկմանը անցնելը ուզում եմ հիշեցնել։ Բժշկական խորհրդատվության TikTok-յան Edge-ը իրականացնում է դեղորայքային գործունեություն։ Եթե հարցեր կունենաք կապված դեղերի հետ, կարող եք անձնական նամակ գրել բժշկական խորհրդատվության TikTok-յան Edge-ի։ Այսօրվա թողարկմանը ես խոսելու եմ խոցային հիվանդության մասին։ 21-րդ դարում աղեստամոքսային տրակտի հիվանդությունների տարածվածությունը ամբողջ աշխարհում կազմում է բավականին բարձր ցուցանիշ։ Աղեստամոքսային տրակտի հիվանդությունների շարքին են դասվում ստամոքսի խոցը, գաստրիտը, պանկրեացիտը, հեպատիտը, լյարդի, լեղապարկի, ենթաստամոքսային գեղձի տարբեր հիվանդությունները, կերակրափողի ուռուցքը և այլն։ Հայաստանի Հանրապետության բնակչության մոտ 80%-ի մոտ առկա են աղեստամոքսային տրակտի բազմաթիվ խնդիրներ։ Հարց է առաջանում ինչու։ Որովհետև մեր ազգաբնակչությունը չի սիրում ռեժիմով սնվել, վարում է սխալ ապրելակերպ, սխալ սննդակարգ, էլ չեմ խոսում սպորտի բացակայության մասին։ Խոցային հիվանդությունը դա պաշտպանիչ և ագրեսիվ գործոնների դիսբալանսն է, որն ուղեկցվում է 12 մատնյա աղու և բարակ աղու խոցի առաջացմամբ։ Խոցային հիվանդության նպաստող գործոններն են նիկոտինը, սխալ սննդակարգը, ալկոհոլը, մի շարք դեղերի չարաշահումը, ինչպիսին են ասպիրինը և իբուպրոֆենը, գենետիկ նախատրամադրվածությունը և Helicobacter pylori բակտերիայի առկայությունը։ Սիրելի հետևորդներ, ինչ է նշանակում խոցային հիվանդության նպաստող գործոններ։ Այսինքն սրանք այն գործոններն են, որոնք մենք մեր առօրյա կյանքում անընդհատ կիրառելով ի վերջո հանգեցնում ենք խոցային հիվանդության զարգացմանը, որոնցից ամենաառաջինը ես նշեցի՝ նիկոտին։ Սա նշանակում է, որ ծխող մարդկանց մոտ շատ հնարավոր է և շատ հաճախակի զարգանում է ստամոքսի խոցային հիվանդություն։ Helicobacter pylori։ Helicobacter pylori-ն մի բակտերիա է, որը առկա է բնակչության մոտ 80%-ի մոտ, բայց ոչ բոլորի մոտ է այն լինում ակտիվ։ Գենետիկ նախատրամադրվածություն։ Սա այն ֆակտորն է, որ առկա է յուրաքանչյուր մարդու օրգանիզմում։ Այսինքն տվյալ մարդը ունենում է գենետիկ նախատրամադրվածություն, այսինքն իր մեծերից որևէ մեկը տառապել է խոցային հիվանդությամբ, իր մոտ զարգանում է գենետիկական նախատրամադրվածություն, բայց հնարավոր է, որ ամբողջ կյանքի ընթացքում այդպես էլ չառնչվի ստամոքսի խոցի հիվանդության հետ։ Ալկոհոլ։ Այո, ճիշտ լսեցիք։ Ալկոհոլի չարաշահումը, այն էլ մեծ չափաբաժիններով, վերջում հանգեցնում է ստամոքսի խոցի առաջացմանը։ Իսկ դա որ տարիքում է հնարավոր, ոչ ոք չի կարող ասել, որովհետև շատ են հիվանդները, որոնք երիտասարդ տարիքում են, շատ են հիվանդները, որոնք միջին տարիքում են, և չմոռանաք նաև տարեցների մասին։ Սխալ սննդակարգ։ Այո, սխալ սննդակարգը, այն էլ երբեմն անգրագետ ձևով սնվելը, վերջում իրոք հանգեցնում է ոչ միայն խոցային հիվանդության, այլև աղեստամոքսային տրակտի վերը թվարկածս հիվանդություններից որևէ մեկի կամ երկուսի զարգացմանը։ Դրա համար ես ձեզ խնդրում և միևնույն ժամանակ հորդորում եմ. Միշտ սնվեք ճիշտ ռեժիմով և ճիշտ սննդակարգով։ Սա երկարակեցության ևս մի կարևոր նախապայման է հանդիսանում։ Խոցային հիվանդության պաշտպանիչ գործոններն են բիկարբոնատներ, սրանք չեզոքացնում են բարձր թթվայնությունը, մուցին, մուցինը լորձ է, որը ունի պատող էֆեկտ, պրոստագլանդին E1, սա համարվում է ստամոքսապաշտպան ферմենտ, որը առկա է մեր աղեստամոքսային համակարգում, ազոտի օքսիդ, ազոտի օքսիդը ապահովում է աղեստամոքսային տրակտի լորձաթաղանթի ամբողջ արյան միկրոցիրկուլյացիան։ Խոցային հիվանդության ագրեսիվ գործոններն են պեպսին։ Երբ պեպսինի քանակը բարձր է, այն անպայման գրգռում է լորձաթաղանթը։ Դուոդենոգաստրիալ ռեֆլյուքս։ Սա մի երևույթ է, երբ 12 մատնյա աղու պարունակությունը միանգամից բարձրանում է ստամոքս։ Helicobacter pylori։ Helicobacter pylori-ն բակտերիա է, որը առկա է բնակչության 80%-ի մոտ, սակայն ոչ բոլորի մոտ է լինում ակտիվ։
Հիմա խոսենք խոցային հիվանդության ախտանշանների մասին։ Խոցային հիվանդության ամենահաճախ հանդիպող ախտանշանը որովայնի շրջանի այրոցանման ցավն է։ Իսկ հազվադեպ հանդիպող ախտանշաններից են մարսողության խանգարումը, որովայնի փակվածությունը, ախորժակի բացակայությունը, գազերի առաջացումը, ինչպես նաև դիսպեպտիկ և դիսպեպսի գերեվույթները։ Եթե վերը թվարկածս գանգատները տվյալ հիվանդը ունի և շատ երկար ժամանակ չի հետևում, այսինքն որև է կանխարգելիչ միջոցառում չի ձեռնարկում տվյալ գանգատների հետ կապված, ապա ստամոքսի խոցային հիվանդությունը ավելի բարդացված երևույթների է հանգեցնում և առաջանում է խոցային հիվանդության շատ ավելի լուրջ բարդություններ, ինչպիսին են։ Պերֆորացիան, այսինքն թափածակումը, որը լինում է 2-5% դեպքերում, արյունահոսության կամ արյունային փսխման հետևանքը, պանենտրացիան, պանենտրացիան դա հարևան օրգաններում խոցի առաջացումն է, և մալիգնիզացիան, մալիգնիզացիան դա երևույթն է, երբ խոցը վերածվում է չարորակ ուռուցքի։ Հիմա անցնենք խոցային հիվանդության ախտորոշմանը։ Խոցային հիվանդությունը ախտորոշելու համար հիվանդը այցելում է գաստրոէնտերոլոգի, կատարվում է գաստրոսկոպիա և Helicobacter pylori-ի պարտադիր հետազոտություն։ Քանի որ սրանք հիվանդանոցային պայմաններում կատարվող գործողություններ են, ես սրանց մասին այդքան չեմ մանրանա, որովհետև դրա անհրաժեշտությունը չկա։ Անցնեմ խոցային հիվանդության բուժմանը։ Եթե հիվանդի մոտ հաստատվել է Helicobacter pylori-ի դրական պատասխան, այսինքն առկա է տվյալ բակտերիան իր մոտ և գտնվում է ակտիվ վիճակում, բժիշկը նշանակում է հատուկ պրիպարատներ, դեղորայքներ, որոնք ոչնչացնում են տվյալ բակտերիան, և դրան զուգահեռ պարտադիր նշանակվում են աղեստամոքսային տրակտի այլ խմբի պրիպարատներ, հետագա ընթացքը բարելավելու և խոցը սպիացնելու համար։ Եթե հիվանդի մոտ ախտորոշվել է այնպիսի վիճակ, որ մոտը սկսվել է պատահական արյունահոսություն, ապա անհապաղ դիմում է հիվանդանոց վիրաբուժական միջամտության նպատակով։ Սիրելի հետևորդներ, այսօրվա համար պատրաստել էի այսքանը։ Եթե ունեք հարցեր կապված խոցային հիվանդության հետ, կարող եք մեկնաբանությունների բաժնում գրել ձեր հարցերը, ես դրանք անպայման կկարդամ և սիրով ձեզ կպատասխանեմ։ Ինձ մնում է մաղթել ձեզ հաճելի և խաղաղ օր։ Կհանդիպենք առողջության բանաձև հաղորդաշարի շրջանակներում, եթերում բժշկական խորհրդատվություններ։ Ցտեսություն։